Հանրապետության նիստում 3 հարցերից մեկը եղել է նաև Գյումրիում ստեղծված իրավիճակը, այնտեղ աշխատավարձերի, հաստոնեք կոմունալ վճարների կապված ստորագրության խնդիր կա, ով պետք է պատասխանատվությունը վերցնի ստորագրի, ֆինանսների նախարարը հաստատի, որ դուք տեղի եք մանրամասնեց, եթե իհարկե տեղի եք. Չէ, ես վարչության նիստում գուցե հրապարակված կադրիցն եմ երևացել այս ներկայում եղել, բայց այդ հատվածում ոչ տեղեկացված չեմ։ Իրավունք ունեմ տեղեկանալու, բայց հաշվառու ծանրաբեռնվածություն դեռ չի։ Բայց թե ոնց պետք է հանգուցալուցվի, ինչ իրավիճակ է։ Նույնիսկ գաղափար չունեմ, թե ինչ խնդիր կա այսքան։ Ինչ Գյումրի հետ կապված, ինչ կոնտեքստում է քննարկում ծավալը։ Որ ծեր ներկա եղել եւ արդյոք այն հատվածին, որը վերաբերել է Անտոնի Քոչարյանի և Հրաչ Հակոբյան։ Մենք ոչ, ընդհանուր խոսենք, ներկայացել ենք առաջարկություններ այդ ոլորտի հետ կապված, ես լսել եմ։ Ներողություն, բայց պարոն Գաբրելյան, երբ այդ տեղեկությունները տարածվեց, որ խնդիր է եղել ձեր Անդրանիկ Քոչարյանի եւ Հրաչ Հակոբյանի միջեւ, եւ դրա ֆոնին ԿՊ-ում փակ հանդիպում է լինում ձեր մասնակցությամբ, հեչ այլ թեմաներից խոսակցելու տպավորություն չի ստեղծվում, եւ մարդիկ ավելի շատ մտածում են այն մասին, որ հենց այդ միջադեպն է քննարկվել։ Ես հասկանում եմ, որ դուք ասում եք, որ մարդիկ մտածում են, ես էլ այն մարդն եմ, որ պատասխանում եմ այդ մտածմունքները կամ կասկածները պարատելու համար։ Այդ նույն նիստին ներկա են եղել իմ պարոն Հակոբյանից և պարոն Անդրանիկ Քոչարյանից ևս, չգիտեմ, գուցե մի 10 այլ պատգամավորներ, նորից եմ ասում, քննարկում դրա մասին չի եղել, մենք այլ հարցով ենք հավաքված եղել, քննարկում, դե ներքին կուսակցական, այսինքն կոնկրետ ինչ-որ նախաձեռնության հետ կապված։ Իսկ նախատելը երեք Նիկոլ Փաշինյան, Անդրանիկ Քոչարյան, օրինակ ձեր եւ Հրաչ Հակոբյանին ասված բառի համար։ Ես չգիտեմ ձեզ որտեղ է նման ինֆորմացիա, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը մեկին չի նախատել, առնվազն ես 6 տարվա գործունեության ընթացքում ես չեմ տեսել նման բան եւ նման բան չի եղել։ Չէ, դա նորմալ բան է, անգամ եթե քննադատել թիմակցին գործունեության վերաբերյալ։ Նու քննադատել բառը մի քիչ այլ է, բայց նախատելը, այսինքն հայերենից հասկանում, ես ասացի, որ մեր հարցը չի քննարկվել եւ մենք այսինքն հարցը հարց չի քննարկվել, ասացիք մեր հարցը չի քննարկվել, այսինքն կա հարցը, բայց չի քննարկվել։ Դուք հարցը տվել եք, տալիս եք, ասում եք, արդյոք քննարկվելա ձեր հարցը, ես ասում եմ մեր հարցը չի քննարկվել։ Իսկ ինչ հերթ, ժողովուրդ ջան, ես 4-րդ օրն եմ, ասացի, որովհետեւ մենք նախաձեռնություն ունենք եւ այդ թեմայի շրջանակում ուղղակի խոսենք մեր կուսակցությունից։ Իսկ պարտադրել է ներողություն խնդրել ձեզանից ու Հրաչ Հակոբյանից։ Ես ասում եմ, նման խոսակցություն չի եղել, դուք ասում եք պարտադրել է ներողություն խնդրել։ Դիմում էիք, չէ՞, ներկայացրել։ Ոչ, ես այդ հարցին եմ պատասխանել, որ ոչ։ Բանավոր էիք ասել։ Ոչ, էլ բանավոր։ Եթե դուք տեսել եք դիմումը, խնդրեմ հրապարակեք, ես ասում եմ, չէ՞, հրապարակեք եւ ասեք, որ օրինակ 43 պատգամավոր է։ Դա ես ասացի, դուք սկսել եք տեսել, 3 պատգամավոր չէ ներկա, այնտեղ առնվազն ես մեր խմբակցության մի 10 պատգամավորը տեսել եմ, չէ՞, վարչության անդամներից բացի, այո, այո, վարչության անդամներից հանում ենք նաև խմբակցության ղեկավարին եւ քարտուղարին, որոնք միշտ պաշտոն են մասնակցում են եւ այնտեղ կային մնում եք դուք 3-ով, պարոն Գաբրելյան, ճիշտ ճանաչում չեք դա։ 3-ով ինչ ընդհանուր թեմա ունեի։ Ես նորից եմ ասում, բացի մեզանից, խուսակցության վարչությունում ամեն 3 շաբթի ամենատարբեր հարցերը որակարգեր լինում են։ Օրինակի համար, ես ասում եմ, որ մենք քննարկել ենք նախաձեռնությունների հետ կապված որոշակի հարցեր։ Ձեր 3 նախաձեռնություն։ Ինչ ինչ էականա։ Ինչպես։ Դուք եք ձեր 3 նախաձեռնություն։ Բայց ով ասես, որ մեր 3-ի հետ կապված ինչ որ բան։ Որ 3-ըս դես հատ, իսկ ինչի՞ չեք հարցնում, իսկ դուք եւ պարոն Սարուխանյանի հետ էր հարցը, որտեղ պարոն Սարուխանյանը էր։ Չէ, ինչի՞ չեք հարցնում, չգիտեմ, մեր մեջ բաց։ Չէ, ինչո՞վ է պարզ։ Բայց եթե այդքան ամեն ինչ պարզ է, ինչի՞ եք ինձ հարցնում։ Չէ, մենք ձեր հետ կապված ենք հարցնում։ Ժողովուրդ ջան, ես այդ հարցին 1000 անգամ պատասխանել եմ։ Ես չունեմ որևէ ես չունեմ որևէ կոնֆլիկտ, թե պարոն Քոչարյանի, թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության որևէ անդամի հետ, երբևէ չեմ էլ ունեցել, երբևիցե ոչ, երբևէ ես չեմ լսել, որ արտահայտվի, ես չեմ ունեցել, մենք չունենք կոնֆլիկտ, մենք գործընկերային, ինչպես 2018 թվականից եկել ենք միասին աշխատել ենք, հիմա էլ աշխատում ենք։ Այդ հարցին արդեն 1000 անգամ պատասխանել եմ, ժողովուրդ ջան։ Հիմա ձեր ասածը մոտավորապես հետևյալն է, որ եթե ես պարոն Հակոբյանը մեկը, չգիտեմ, մեկ այլ պատգամավորի տեսնեք 3-ով ճաշարանում ճաշում, ըհան ձեր մասին քանի որ գրվել է, ես ասում եմ, ես չեք լսել պարոն Ձայնագրություն։
Չգիտեմ, օրինակ ձայնագրություններ միացրել, լսել եք 3. Ինչի հետ կապված? Որ ձեր մասին խոսքը է, ինչ-որ մեկը ձայնագրել է։ Ձայնագրություն ընդհանրապես որևէ դեպքում մենք չենք լսել։ Պարոն Գաբրիելյան, բայց հաճախ որտանի միջանցքներ, քանի որ աշխատում ենք, հաճախ նկատում ենք, որ օրինակ Անդրանիկ Քոչյանի դուք շեք շփվում ավելի շատ Խաչատրյանի հետ, ես խորհրդանում շփվում եմ գրեթե բոլորի հետ, կարող եմ ասել, որ զուտ ենթակառուցվածքային առումով նույն Տեր Հոմիստի շատակով պարոն Խաչատուրս Քեսյանը ինձանից առնվազն 300 մետր հեռավորությամբ գտնում, ես խորհրդանում ամենաքիչը իր հետ եմ շփվում։ Ենթակառուցվածքային առումով կարող եմ ասել, ես նոր մասնաշենքում եմ, ես շփվում եմ իմ կողքը նստած ովքեր են պարոն Արուսյակ Նաճուտակյան, Հրաչյա Հակոբյան, այսինքն դուք որտեղ եք ընդհատում, որ ես պարոն Քոչյանի, իմ եւ պարոն ինչպես նկատեցի, քիչ առաջ էր մեկ այլ պատգամավոր զանգահարել, ասում էր որտեղ ես, եւ դա պարոն Խաչատուրս Քեսյանը չէր։ Այդ հարցին պատասխանեցի, անկեղծ ասած տեղյակ չեմ, ինչ ա քննարկվել, ես միայն ես էլ ենթադրեցի, որ եթե Գյումրեցի պատգամունեն, ինչ որ Գյումրիի հարց է, բայց թե ինչա քննարկվել, ինձ թվում է վարչությունը չի հրապարակել դեռ ինչա քննարկվել։ Ես վարչության անդամ չեմ, հա, ուզում ասեմ, չէ, կոնկրետ չի հրապարակել։ Ես անձամբ ներկա չեմ եղել, ինչա քննարկվել։ Այդ կտորին ներկա չեմ։ Բայց այնուհանդերձ դուք հարցը համարում եք փակված, ինչ Գաբրիելյան, թե այնուհանդերձ օրինակ Անդրանիկ Քոչարյանին Պաշտպանության հանձնաժողովի պաշտոնից հեռացնելու գործընթաց կնախաձեռնի։ Ինչ հարց ու նման հարց չի եղել։ Նորից է, ասում նման հարց չի եղել, դուք ասում եք հարցը համարում եք։ Դուք բացառում եք, որ ես հարցը չեմ էլ համարել բացված, որ մատել համանեմ։ Դուք բացառում եք, որ Անդրանիկ Քոչարյանին պաշտոնից հանձնաժողովի նախագահից հեռացնելու գործընթաց կսկսվի։ Իսկ ինչի՞ է նույն հարցը իմ համար չեք տալիս։ Այսինքն ուզում հասկանամ, այս հարցին պատասխան 10 հանձնաժողովի նախագահ ինչի՞ է ընդհատել, եւ դուք ինձ անընդհատ ուզում եք, որ ես հիմա օրինակ չգնամ նույն կողա ճանապարհին հանդիպեմ գործընկերներին, ապա մի հարց կոմենսի համար հումորային հաղորդում է, հաճախ ես եմ երբեմն դիտում, ոնց եմ ասում, ինչի՞ է հարցադրումը ինձ չեք տալիս իմ մասով, կամ մեկ իմ գործընկեր չէ Վլադիմիր Վարդանյանը, կամ ես ասում չի եղել նման հարց, դուք ասում եք այդ հարցը փակված է, ասում եք հարցը չի էլ բացվել, որ փակվի։ Դուք բացառում եք, որ հանձնաժողովի որևէ նախագահի պաշտոնից հեռացնելու գործընթաց կսկսվի, պարոն Գաբրիելյան։ Ես բացառում եմ, որ այս պահին կա նման բան կամ եղել է, ու ենթադրում եմ, այո, բացառում եմ, որ չի լինի, ինչի՞ պետք է լինի։ Չէ, դուք այնպեսի բան եք ասում, եթե կարող ես վաղը այնպեսի արարք եմ ցույց տալիս, որ ինչի՞ պետք է բացառեմ։ Այսինքն ես բացառեմ, որ իմ գործընկերները վաղակողմ նախաձեռնեն ի որևէ արարքի հայտարարության կամ չգիտեմ որևէ, այսպես ասած, վարկագծի հետ կապված ինձ հեռացնելը, ոնց բացառեմ։ Ես ասում եմ, որ չի եղել նման բան, չկա նման բան եւ չի էլ լինի։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ ես։ Ձեր ծրագրողական ծրագրերը լավ ո՞նց։ Բա